Մենք հաճախ ենք լինում այնտեղ, պարոն Ախոյան, դեռ երջանկայշատակ Ադրիանիկ Մաքարյանի գլխավորության ենք մենք յուրաքանչյուր տարի ուխտագնացան եկել Ախսկ, որովհետև այո Ախսկում գտնվում են մեր և հեթանոսական և քրիստոնյական շրջանի մինչև Տիրան թագավոր, Տրդատ առաջինից մինչև Տիրան արշակույների մասունքները։ Եվ այստեղ է, որ միավորվում է հայ ժողովրդի հեթանոսական և քրիստոնյական ժամանակաշրջանը։ Պարոն Ավետիսյան, համեցեք։ Շնորհակալություն։ Իմ հայտարարությունը վերաբերում է Գյումրի քաղաքին, և ես ճիշտ ասած ուզում եմ մեր այն գործընկերներին, որոնք հոկտեմբերի 2-ից հետո անտատ փորձում են այստեղ նորից շահարգել ընդրությունները, պետք է խնդրեմ, որպեսզի ընդրությունները շահարգելու փոխարեն մտածեն իրենց այն խոստումների, այն ծրագրերի մասին, որով իրենք հանդես են եկել Գյումրիում, և բոլորը միասին համախմբված փորձեն զբաղվել Գյումրու հիմնախնդիրներով։ Եվ կոնկրետ ես պետք է ասեմ, որ արդեն մի քանի օր է նաև և այսօր խոսվում են տարբեր խնդիրների հետ կապված, ամենաառաջինը դա տաքսու վարորդների հետ կապված խնդիրն է, այո, եղել է խնդիր, համապատասխան նախարարության տեսչությունը տուգանել է մի քանի վարորդների, և վարորդների մոտ նորից առաջացրել է բողոք, ես հանդիպել եմ Կիրագյորը այդ տաքսու վարորդների մի քանիսի հետ, անցած ուրբաթ օրը հանդիպել եմ տրանսպորտի, ԿԱԲ-ի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանի հետ, փորձում ենք այդ խնդիրների լուծումը գտնել, և կարծում եմ, որ մենք նրա համար ենք, որպեսզի կարողանանք և հանդիպումներով և կառավարության հետ աշխատանքի արդյունքում գտնել լուծումներ և ոչ թե անտատ բարձրաձայնել և ցույց տալ, որ ամեն ինչ վատ է և ինչքան վատ ենք, ան լավ սկզբունքով փորձենք առաջնորդվել, իհարկե դա հասկանալի է, քանի որ շատ կարճ ժամանակ հետո մենք մտնում ենք ընդրությունների փուլ։ Հաջորդը, այսօր արդեն երկրորդ անգամ ես լսում եմ, որ Գյումրիում բացօթյա առևտրով զբաղվողների հետ կապված խնդիրներ կան, արդեն փող ոստիկանապետին հարց տվեցինք և այլն և այլն, ես ուզում եմ, որ այն հարցերը, որ այստեղ բարձրացնում ենք, հստակ ճշտենք, նոր բարձրացնենք և չփորձենք ամեն մի խնդրի շուրջ ասել, որ Գյումրիում կան լուրջ խնդիրներ, Գյումրիում շատ ավելի լուրջ խնդիրներ կան, և էլ եմ ասում, այդ խնդիրները պետք է նստել բանակցային սեղանի շուրջ, իշխանության տարբեր թևերի ներկայացուցիչներ, կառավարության ներկայացուցիչներ քննարկենք և փորձենք նման ձևով լուծումներ գտնել, այդ թվում նաև Վանաձորում, որտեղ այսօր էլ նորից փորձեցին Վանաձորի ընդրությունների հետ կապված մեր ընդդիմադիր գործիչները հայտարարության ժամանակ նորից ակնարկել, ընդրությունները անցել են, ամեն ինչ եղել է մեր իսկ կողմից ընդունված ընդրական օրենսգրքի սահմաններում։ Իսկ ինչ վերաբերում է Գյումրու բացօթյա առևտրով զբաղվողների խնդրին, այստեղ արձազվում է, ընդամենը սովորական խնդիր է, սեպականատերերից մեկը փորձել է իրեն հատկացված տարածքը բարեկարգել է, որոշակի ժամանակով այնտեղ արգրվել է բացօթյա առևտրով զբաղվելու, հիմա դա դարձնենք մի հատ լուրջ խնդիր, որ եկեք ազգային ժողովի ամբիոնում անտատ թմբկարել, ես գտնում եմ, որ ես սխալ է, և ես պարտավորվում եմ նմանատիպ սխալ տարբեր ինֆորմացիաների պարագաներում միշտ ելույթ ունենալ և հստակ ասել, որը որից հետո է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, մենք արդեն սովոր ենք, որ դուք միշտ ամեն ինչ հստակ ասում եք, որը որից հետո է։